Բարև ձեզ, դարբերակ 21 հերթանի խոսենք ու լսենք պոդքասթի նախորդ սփռումով ներկայացուցինք Աստակ օրաթերթի 14 ապրիլ 2025 թվականի մեջ հրապարակված Վարակ Գեթսեմանյանի դեսագետ Իսլամյանի խոհեր վերնակրող հոդվածը Լիբանանյան քաղաքացիական պատերազմի 50-ամյակին առիթով Հիշեցնելու կարգով ասենք, որ հոդվածը կփոխանցի հարցաթումներ Լիբանանի համայնք հասկացության մասին եւ հարցականի դակ կառնե այն աստատությունները, որոնք իրենց վերաբաց են համայնքի ամնով խոսելու իրավունքը։ Այս հարցերը քննարկենք հոդվածի հեղինակին իբրև շարունակություն նախկին ներստումին Վարակ Գեթսեմանյանի հետ միայն հիշեցնելու կարգով ասենք, որ Վարակը պատմաբան է եւ պատմության դասախոս Բեյրութի ամերիկյան համալսարանի մեջ։ Վարակ մեր զրույցին ընթացքին անցալ վերանտիվումին անդրադարձանք զանազանացելու ողքին միասնականության երևույթին եւ քննարկեցինք միասնականությունը ու խաշիշտ խոսենք մեր համայնքային, մեր հայ համայնքի մասին, բادرանք մնե, որ մանավանդ այսօր ու 24-ի օրերուն իբրև իրականություն մտերստավորվի, բայց գիտենք, որ այդի բادرանք է, խոսեցանք նաև, որ նույնիսկ ոչ միասնական դրսևորումները, որ նախապես որոշ բայկարի կամ հագատրություններու ձևով կներկայացվեին եւ անոնք նույնիսկ իրենց դրսևորումները կգտնեին հայ մամուլի մեջ, այսօր անոնք ներկա չեն, այսինքն, բայց դու լսեիր, որ ասել չէ, որ օրագարկ չկա, թե տարբերություններ չկան ներ համայնքային իմաստով, անշուշտ միշտ հիշեցնեմ նաև, որ հաճախ գտնեցիր, որ այս համայնքայինությունը միայն անշուշտ Լիբանանի հայության հատուկ չէ, ընդհանուր երևույթ է, բայց մենք իբրև ուրիշ ցեվի համայնք մեր անցյալի ժառանգության մեջ նաև ինքնության պահպանման իմաստով ուրիշ նաև դրսևորումներ ունեցած ենք մեր ինքնության պատկանելիության եւ դեսակ գետոյի եւ դուրս ելնելու աթարցերը նաև ապրած ենք որ նորությունը չեն ամեն բարակայա դարձել 60-ական թվականները դարձան որ այդտեղ 60-ական թվականներն կան բայց 70-ի սկիզբը հավանաբար զեյր որ դու մամուլը բավական նույնիսկ ցխարցակումներ կան եւ այդ ցխարցակումները չի կան եւ ցեվում է եզրակացություն որ արդյոք մտքի մտավոր լիճացում կա նա այսօր սկսենք այդ մտավոր լիճացումին մասին նաեւ ես ցեվում հարց դրի որ արդյոք ջիկա այդ ալազարությունները գա որտեղ նոր երդասարտություն կա նոր քաղաքներ կան երդասարտությունը ավելի բացված է հիմա աշխարհին նոր քաղաքներով ոչնված է բայց այդ քաղաքները մեր իրականության մեջ մամուլով եթե մամուլը դխոսին չեն դրսևորվի արդյոք ինչ է պատճառը սկսենք այսօր գլերեցվին այդ ցայները կամ բարձրապես փածը կան շատ է որ չեն հանդիպիր նախկին գարուսները եւ նոր մտածողները Հարցը բազմաշերտ է եւ եթե հարցեր կան սկսենք գծիկը քագել նախ միասնականության մասին ամեն բարակայ միասնականությունը բացասական իմաստով կամ դրական իմաստով պետք չէ ընդունել միասնականությունը որպես երևույթ մենք փորձենք որ հասկանալ եւ անշուշտ չենք ակնարկել որ միասնականություն պետք չէ միասնական մանավանդ ապրիլ 24-ի աս օրերուն հասկանալի է բայց հարցը որ ես դրի ինչու միայն ապրիլ 24 խնդիրը իմ կարծիքով հետեւյալն է որ միասնականությունը շատ հաճախ մեր ասենք մեր համայնքային կյանքի մեջ շատ հաճախ ֆետիշացված է որ միասնականությունը կարևոր է միասնականությունը պետք է միասնականությունը գենսունակությունը ապահովելու երաշխիք է բայց մենք որ ետ քայլանենք մենք որ գենանք հասկանանք որ ինչ է միասնականությունը փորձենք բանալ միասնականության դակ ինչ է տակնված է միասնականություն բառը ինքնին ինչ բաներ գծքող է ինչեր գծածք է
Հոն է գարձեմ, որ գանտրատարնանք, որ չէ, ատկանալ երևույթը այնպես մը չէ, ինչպես կտերսևորվի։ Ոս ուզեմ որոշ տարանչադում մնել օրագարքի և բանջներով, և թևոմը գաբել մդավոր լջացման որոն անդրադարձար։ Ես չէի սևոր այսօր մդավոր լջացում գա, որովհետև աշխարհը կփոխվի, շատ սերնդած կերպով կփոխվի, երիտասարդությունը, հայ երիտասարդությունը դարբեր բնակավարներում մեջ, դարբեր ոլորտներում մեջ բավական առաջընթաց արձանագրած է, այսինքն խոսիլ համադարած մդավոր լջացման նոր հույն մգա քաղաքապարներու, նոր պունչ մգա քաղաքապարներու, որուն հետ ավանդականորեն չենք արերսված, առնչակից չենք եղած, հիմա աս ամենը կիտնալով, աս ամենը դեսներով խոսիլ համադարած մդավոր լջացման մասին ճիշտ չլար, արդարը չլար, նոր քաղաքապարներու փախումներ կան, հարթակներու մեջ, հարթակներու վրա, մարմիններու մեջ, միություններու մեջ, որոնք ավանդականորեն այդ շրջակի ձևորում մասին անցյալ անգամ խոսեցան, դուրս կմնան։ Հիմա միասնականություն, երբ որ մենք սկսենք քագել, հասկանալ միասնականությունը ինչ է գծածկե, հոն դեսնենք, որ կան դարբեր պահանջներ, այսինքն գենսորորդային, բնաբանական, քաղաքաշինական, մեր գենցաղը հուզող, մեր գենցաղը հետաքրքրող, մեր առօրյան ցևավորող, ցևագերբող հարցեր կան։ Այս հարցերը ես կհասկանամ որպես պահանջ, մարդկային, քաղաքացիական պահանջ, որը շատ բնական է, հայերում կամ ոչ հայերում բավականին։ Բայց խնդիրը պահանջը օրագարկ ցևագերբելն է, որով նույն բաները չեն, այսինքն կա մարդկային բնական պահանջ, գենցաղային պահանջ, բայց ինչպես հավաքել այդ պահանջները, դարձնել օրագարկի։ Հարցումը ցևով մտերի, որ արդյոք այդ պահանջները իրենց արտահայտությունը գտնելու ցևը չունին արդեն գոյություն ունեցող համագարկի մեջ, ոսե որ հարց կծակի։ Հնարավորություն ունին երբեմն, բայց պետք է հստակ շրջանակի մեջ դրվի։ Այդ շրջանակը, որ հասկանալի կամ ընթերնելի է հաստատությունական համագարկի կողմը։ Ընդհանրապես, որովհետև մեր առօրյան այդպես եղած է։ Այսինքն պահանջքը, որ գտնվի կամ պահանջները, որոնք կբարձրացնվին, պետք է հստակ ավանդական ցևագերբում ունենան։ Ինչ է ուզես ավանդական։ Ավանդական ցևագերբում ադիմաստով, որ ընդհանրապես ունենան ազգային բնույթ, ընդհանրապես ունենան համայնքային բնույթ, որովհետև պահանջներու այս, ասենք, փունջին մեջ անհատը շատ հաճախ Աստարեն պանացևունները ազգայինին և համայնքայինին կոնել գիտեք թե ինչ են պահանջները լավ պանացևված են։ Գիտեք, խնդիրը կգարձենք, որ մենք հստակ է, այսինքն ազգային շահ կամ համայնքային շահ ասելով բոլորս հավատանք կամ կգարձենք, որ գիտենք ինչի մասին կխոսենք։ Ինչի մասին խոսենք։ Շատ հաճախ հստակ չէ, կամ համայնքային շահ, ազգային շահը ինչ է լիբանանյան։ Գլխավոր կարծեմ առաջադրանքը դասուցվածին այդ է, չէ։ Որ մենք առաջադրանքներն մեկը ես հավակնություն չունեմ միակ բանացևը դալու, բայց հասնենք այն գետին, որ ասենք մեկ բարեկան կանգ առնենք, մտածենք, որ սա համայնքային ազգային շահ կոչվածը այսօրվա պայմաններում մեջ, այսօրվա Լիբանանի հունաբնակին մեջ ինչ ցել է, արդյոք դեր արգա է մեր ավանդական մոտեցումները, արդյոք անհրաժեշտությունը կա որոշ ցևափոխումներ մտցնելու, նոր բանացևումներ անելու։ Եվ կտեսնենք, որ հարցին նաև ուրիշ պատմածով մնախապես անդրադարձած է իր լիբանանահայ համայնքային բանացևումին և այո, նախորդ հոդվածով այս հարցերը նորեն բարձրացուցած էին։ Բական գիտակրական նորեն հոնա բանացևումներ կային։ Գիտեք, բանացևումը ինքը գործընթաց է, բանացևումը ասենք 2 հոգի կամ 3 հոգիով չլար, որքան ինչ-որ բանացևումներ բարդատրեն համայնքին, այսինքն բանացևը ավելի բնական և բնականոն ցևով պետք է ընթանա, այսինքն մարդիկ կամ խումբեր, մտավորականներ, ակտիվ գործունյա մարդիկ, քան կողքովի սկսին այս հարցերը քննարկել, որ լավ, ազգայինը ցելով մենք այսօր ինչ կհասկանանք։ Կամ գնալը շատ հասկացանք ազգայինը, շատ ցևագերբեցին ազգայինը, բանացևեցին, բայց դա կմնաց ուրիշ բան, որոնց ընդհանրապես մենք չանդրադարձանք մեր առօրյայի մեջ, այսինքն այդ բանջները, որ քիչ առաջ խոսեցինք։ Դստայես որ ազգայինը լավ ցևով բանացևեցին։ Լավ ասելով անպայման դրական արժևորում չէ,
լավ կամ քեզ չեմ ուզել, այսինքն հստակ բանացեվումը կա, այսինքն մեր մամուլի մեջ, մեր գրականության մեջ կոներ 20-րդ դարու երկրորդ կեսին ասել, որոշ բանացեվումը կա, ասում հոս երկու շերտ կա, հոսինքը սպիրկի մասին դեպ եւ երկրորդ շերտը լիբանանա իրականության մասին է։ Ամեն սերություն ասկայինը կամ եթե ինքնության միգաբետ ասկայինը բարբեր մեկնաբանություններով աջա։ Այո, ես ավելի ուզեմ Լիբանանի վրա կենտրոնանալ, կամ որովհետև մեր ասենք գիզագետը հիմա Լիբանանահայ համայնքն է։ Ասկայինը բանացեվեցինք ասելով ինչ կհասկանամ, որ այսօր ունենք հստակ բարաբաշար, որուն միջոցով կամ որուն մեջ են գարենանք ձևակերպել կամ բանացեվել ասկային։ Այսինքն հստակ հրամցված նախատեսություններ միտքեր կան, որոնք սերունդ փոխանցված են։ Եվ դակավին շարունակվին։ Ադոր մասին չէ խոսքս, այսինքն բզդիկ նրբությունը որպես ավելի հասկացի հիմա ասկային որ ասենք Լիբանանահայ գսենք hyphenated Լիբանանահայը մեջ արդեն ասկայինն ալգագաուս զուտ համայնքային է, ոս երբեմն համայնքային եւ ասկայինը մենք իրարու շփոթենք իրարու շփոթենք, դարձել անցյալ անգամ ասոն մասին ավելի մանրամասն խոսեցանք, գտնություն չլա, բայց ասենք բادرազմի ժառանգությունը նաև այդ ասկայինը եւ համայնքայինը իրար մեջ միացուլելու process է նաև բادرազմը, այսինքն իրան ոչ գործանիչ ավերիչ երեսներով անտես ասկայինը եւ համայնքայինը իրար մեջ խառնելու, դարալուծելու նաև երկար գործընթաց է, որում ասենք արդյունքները մենք այսօր կտեսնենք, այդ ասկային եւ համայնքային երբ որ կնոյնանան, դագը եղած կամ անոր դեսատաշտեն դուրս մնացած բանջները կամ օրագարկերը արդեն ինքնաբերաբար կանդեսվին, որտեղ ինքնաբերաբար կդառնան ասկայինին հետ առնչակցություն չունեցող բանջներ կամ օրագարկեր։ Այսինքն հոս պետք է մենք հասկանանք, որ ասկային ասելով մենք ինչի մասին է որ խոսենք, այսինքն դբրոց, լեզու, մամուլ լավ հասկանալի են եւ ասում արդեն ավանդական հասկացություններ դարձած են մեր առօրյայի մեջ որ ասկային եւ համայնքայինը մենք կձևակերպենք որպես հայկական վարժարան, հայ մամուլ, հայ գրականություն, հայախոսություն, այս բոլորը հասկանալի եւ այս բոլորը նոր բաներ չէ որ իսկ ո՞ս կարևոր ետ մտերիալ ավանդական բառը գործարեցիր մենք ավանդականը ասվեցին եթե ո՞ս 100 տարվա կյանք ունի Լիբանանայությունը ավանդականը դեր դարձավ հին ավանդականն է եւ այդ ավանդականը չեն գրծած չեն կաչողած Լիբանանի մեջ ճմարաչ անուղալիորեն ադրտացան չեն կաչողած կամրջել առօրյա մեր հարցերուն առօրյա աշխարհի մտահոգություններուն այսինքն հայեր դա քիչ մարած որտեղ գսեիր որ դան բանացեվումներ կարևորը կոկովի կան այդ կոկովի կալու միջոցը ունենք հիմա այսինքն համագարկը ստեղծած է այդ ծևը համագարկը որ ասենք ներասկային ներ համայնքային ներողություն արդեն ես աշխատեցի ապերապար ներ համայնքային այդ ունենք դնտունի որ նորած քաղաքարները որ հիմա խոսիկ կամ դու թրիր անոնք հստականան հավաքականի երածվին անհատական քաղաքարները ունենք ծևաչափը որ գրնան ասոք բոլորը հստականալ եւ հավաքական աշխատանքի կամ հավաքական աշխարհայացքի ներածվին նորեն մի քանի շերտ կա հարցի մեջ որ առաջինը նախ խոսենք ավանդության մասին կամ ավանդույթը ինչ է Լիբանանահայկական հասկացության կամ տարբեր համայնքային ասկային հասկացության ավանդույթը ինչ է ավանդույթը արդեն անցյալ անգամ խոսեցանք այսօր մասին որ 20-րդ Հարուն արդեն գարձրացած մեկ հասկացություն է անցյալ անգամ խոսանք նաև հայագերտման եւ հայաբահբանման տարբերությունների մասին հիշեցման գարկով մի քանի գտնություն ունենք ասենք որ 20-րդ դարաշրջանի հետ ցեղասպանական շրջանին երբ որ առաջին քաղաքօջախները Լիբանանի մեջ սկսան գազམ་ավորվել հայագերտման լուրջ աշխատանք կար որ ինչպես պետք է լա հայը, ով է հայը, այսինքն հետ ցեղասպանական շրջանի ինչ կնշանակի հայ ինքնություն եւ այլն։ Ուրեմն այդ գերտման գործընթացը բավականին միասնակ, բավականին ճնշող գործընթաց է։ Ադի դարձեմ հայերուն յուրահատուկ կամ բնորոշ
Պամնոչասին բոլոր հետ դրոմատիկ հասարակությունների մեջ կա այդ գործընթացը։ Այն բարակա, երբ որ գահասնին Լիբանանյան բادرազմի ժամանակաշրջանին 20-րդ դարու վերջին տասնամյակներում, ոնց արդեն կտեսնենք հայաբահբանման անացևումը, որ կսկսի գերիշխող դառնալ, որ ինչ որ արդեն 20-րդ դարու նախորդ տասնամյակներում գերդված էր, որպես հայկական ինքնության դրսևորման միակ բանացևում, սկսավ ավելի գարձրանալ, քարանալ եւ ստեղծվեցավ հայաբահբանման պիտակը, կամ հայաբահբանման հովանոցը, որ մինչև հիմա այսօր ուզենք կամ չուզենք, այդ հովանոցը գոյություն ունի։ Հիմա հարցը հետևյալն է, որ այդ հովանոցին այսօր ինչ պետք է հասկանալ։ Մարդիկ հովանոցին որոշ մասերը պետք է փոխել, որովհետև հայաբահբանումը ինքնին գենթադրե որոշ ավանդության ստեղծում, այդ ավանդության դարձած մնալ նաև։ Այսօր մենք այդքան դարձած մնաց ենք այդ ավանդություններում, որ չենք կրնար տեսնել, որ լավ դեպի աբական հայաբահբանումը աբակայի մեջ ինչպես կարելի է տեսնել։ Այսինքն ինչպես կարելի է ստեղծել նոր արժեք, որում կրնանք դարձիլ։ Հայաբահբանման համայնքացումը գա, հավաշխարհային ացումը գա, այս բոլորը շերտերը նույն բահբանման երևույթ են, որտեղ մենք եթե Լիբանանի մեջ կավենք նաև լիբանանցի ենք, եթե Լիբանանի մեջ կավենք մարդ ենք, նաև համամարտկային արժեքներու հետ կավենք։ Դա համամարտկային արժեքներ, պահանջներ, խնդիրներ, գալիներ, լիբանանյան պահանջներ, օրակարգեր, մտահոգություններ, այս բոլորը ինչպես ձևակերպել, ինչպես բանացել, շատ բարդ է, ես նորից չունեմ հավակնություն ասելու, որ այս պետք է ելա կամ այն պետք է ելա, եւ չեմ կարծել որևէ մեկը գնա բանացելուն դա, բայց այդ բանացելը մեջտեղ գնալ միան միտքերու առողջ հագաստության եւ բախման։ Ինչ է գարձիկը դարակ, որ երբ աս բոլորը կսկսենք աս էջը բանալ եւ նաեւ խոսիլ համամարտկային լիբանանյան համայնքացման եւ այլն, հազիվ աս երիտասարդը խոսի բացվելու մասին կամ ուրիշ ձևաչափեր որտեգրելու, որ ավելի քայլ կբահե ժամանակին է, ամիջապես համագարկեն հագաստեցություն ու կրսել ասի հայեցի չէ, ասի ինչպես մի գանխենք։ Ոչ միայն հայեցի չէ, այլ առաջնահերթություն չէ։ Շատ հաճախ այդ արդարացումն է, որ այս հարցը կամ այդ օրակարգը մեզի չի վերաբերիր, կամ մեզի չի հետաքրքրել, կամ մենք չենք առնչվիր այդ օրակարգին հետ։ Հիմա ոս երկու բան կա, երկու խնդիր կա։ Առաջինը, որ ամեն ինչ փորձել համագարկեն ներս լուծել կամ համագարկեն ներս լուծումներ փնտրել, այդ ալ ճիշտ չէ, որովհետև համագարկը ունի իր հստակ սահմանները, իր հստակ կարողությունները, որոնք բավական գարձած են եւ ունի հստակ ռեսուրսները։ Այսինքն ամեն ինչը փորձել բարթել համագարկի վրա կամ փերցնել համագարկի վրա եւ անոր փոխարեն բանջել լուծումներ, կգարձեմ հատկանալ առողջ բանջարային ադմինիստրացիա որ տնեստուն թե ոդբազի պետք չէ քիչ առաջ ասի գենսորորդային մարդահրավերները ինգերդեսական հարցերը ուր պիտի քննե մանավանդ երիտասարդ որ մտահոգ է կամ ամոր առօրյայով գենսորորդի ապագանումով աս ջեներեյթորներու ստեղծած ապագանումը եւ որ հիվանդությունները պատճառ է ախպերը որ փողոցներու մեջ են ընդհանուր խոսին լավ աս մտահոգությունները առօրյա են լավ ասուր պիտի արդայդենք որ պիտի արդայդենք ճշվար է հարցին պատասխանել որովհետեւ ճիշտ է դակավին չունենք այդ գենսոնակ հարթակները ու իրավես կնանք այս հարցերը արդայդել բարձրացնել որովհետեւ շատ հաճախ այս հարցերու բարձրացնումը նաև կփախի համագարկին, որովհետև համագարկը այդքան մխրջված է համայնքի մեջ եւ այդքան համայնքին հետ ձևովը դարալուծված է, որ բարդ է դարանչadele եւ որևէ մեկ խնդրի բարձրացնումը ուզենք կամ չուզենք այս ձևով կամ այդ ձևով համագարկի որոշ երեսներում կփախի։ Բայց դա չի նշանակել, որ մենք որևէ ջիկ կամ որևէ չանք պետք չէ օրինակ այսօրվա ամենաշատ խոսված ուտերեն մեկը ահագին հայեր տրամադուներու մեջ իրենք հաշիվներ որսուցին այդ
հարցը ես չեմ լսած հայ մամուլի մեջ փաստացայինների կամ չմասկնալ ինչու yani կամ ընկերատեսական կամ ընկերային արդարության հարցը բազմաթիվ են խորքի մեջ մաս կգազմեն նաև մեր քաղաքապարախոսություններում բոլոր ուսակցություններում բայց անոնք դեղ չեն գտնել եւ երիտասարդությունը որ մանավանդ նաև գնշեին որ այսօր ավելի ուսանած ունենք ուսանողները հարմարությունը ավելի է անոնք բավական նոր քաղաքապարներով օժտված են երիտասարդները դա ուր պիտի արդայնեն ոչ միայն նոր քաղաքապարներով օժտված են այսօրվա երիտասարդության դրվածքը արդեն կամ երիտասարդության որակը ինքնին շահակցական նոր գաբեր կենթադրել շահակցական այսինքն ոչ միայն հայկական այլ անտերհայկական անտերհամայնքային շահակցական ընկերային տնտեսական գաբեր կենթադրել որոնք դեռ ինչպես ասեմ չեն կրծած դեսապանել որ as նոր երևույթները ինչ են մեզի համար նոր անպայման քեշ իմաստով կամ բացասական իմաստով չէ որ գսեմ նոր այսինքն մենք չենք կրծած հասկանալ մենք բարաբաշարը չենք մշակած հասկանալու as նոր բանջները եւ ըստ այդմ քաղաքականություն ворթեքրելու զին հանրային քաղաքականության մասին անցյալ անգամ շատ ագիր անդրադարձանք բայց հանրային քաղաքականությունը այսօր ավանդություններու գարչած մնալը չէ ոչ այլ ավանդությունները անպայմանորեն արհամարել, անդեսել, քանթել, մորնալ, ուրանալ, այդալ չեն դարձել, բայց ավանդությունը պետք է հասկանալ ու դեղեն գուկա։ Եվ ինչ է ավանդությունը այսօր, որովհետև ինչքան մենք այս կարծրացած մոդելի մեջ շարունակենք ապրել եւ շարունակենք մնալ, այդքան ավանդույթի եւ ավանդության, ասենք, թաթը շատ ավելի եւ փերը շատ ավելի ծանր իշխե մեր վրա։ Բայց համագարկը ատկի հրաժարելու երբեք նշաններ ցույց չի տար։ Երբեք նշաններ ցույց չի տար, ճիշտ է, ես տարագարձիկ չեմ ադոր, բայց ամեն բարակայի պետք է հասկանալ, որ ավանդույթը ինչպես նաև կվերարտադրվի առօրյա դրությամբ, որովհետև համայնքային բոլոր միջոցառումները, ցերնակները, նախաձեռնությունները, հիշադակումները, ամյակները ինքնին այդ ավանդույթը վերարտադրելու ձևեր են։ Անոր համար ես հոդվածի մեջ դողմ ունիմ ու գրած եմ, որ ֆոլկլորիկ քաղաքականությամբ հեմականացումն է այս բոլորը, որովհետև գտվի մեզի թե մենք քաղաքական որոշ գործընթացներու մեջ ենք, քաղաքական որոշ վարժներ կան, որոշ օրակարգեր կան, բայց մենք որ սկսենք քանթել այս բոլորը, դեսնենք որ այդքան էլ բանջներուն համահունչ քաղաքական մոդեցումներ չեն։ Այսինքն բոլոր հիշադակումները, որ դարեգան ասենք դրվածքով դերի կունենան, ապրիլ 24-ին ցեղասպանության զոհերու հիշադակել մինչև ովևէ մեկ կուսակցական միութենական ցերնալ կամ նախաձեռնություն, բարձ է որ արդեն իր հրաբուրիչ անտեսային օրակարգ է։ Հրաբուրիչ չէ, ոչ այլ խրախուսող է քչարաչսին երիտասարդները, որոնք կփորձեն տարբեր միտքեր առաջարկել։ Այսինքն այո, գազանքված որ միջոցառումները հաջելի կգտնեն, անհրաժեշտ կգտնա օրվան համար հաջելի թվի, բայց երկարաժամկետ բան չունի, բովանդակություն բարնակ չունի։ Այո, որովհետև համագարկը ինքնին միան ավանդույթի ուժով է որ այսօր շարժի։ Եվ ավանդույթի ուժը ամենամահապեր երևույթները մեկն է, որտեղ երբ որ ավանդույթի ուժով շարժի, օդար երկինքի դակ։ Լիբանան այսինքն սպիրկ ընդհանրապես ոս ուրիշ շերտ գա որ ունենանք չանտրատարնալ որովհետև շատ բարդ է նույնիսկ մտածել որ օդարը ինչ է լեոզ երբ որ հարյուրամյակ արդեն Լիբանանի մեջ գոյություն ունի որպես 3 կամ 4 սերունդ բայց Լիբանանի մեջ նաև հայերենի հողեն երու օդարը դերս սխալ բան է որտեղ օդար չենք սկսվում կողալ դարի անցած է բայց ոնց նաև նացատարնանք կամ գուքանք այդ կետին որ չագերդյալ օդար հողի վրա լալնալ իր գարկի նաև վերարտադրի աս համայնքային ասկային բարոնակը որովհետև օդար հողի կամ օդար ափերու վրա է որ համայնքային եւ ասկայինը գարժևորվի որովհետև տուն խնդիր ունես քու ինքնությունը բահելու չէ այդ ինքնության բահելու կամ ինքնությունը բահելու ինքնությունը բահբանելու կամ փրկելու անհրաժեշտությունը քեզի գտնե ասկային բարոնակ ստեղծելու հարկի որ
ավանդությունը կարևոր լծակի կամ քիչ վերադառնանք մեր մյուսնույթին կամ համամարտկայինին բացվիլը նաև արորիային բացվիլը նաև արորիա կաղապարնելու նաև ուրիշ լծակներ են միջև սերավետին համագարկը ավանդության լծակը օգտագործել ավանդության լծակ չլալ հետաքրքրական հարց է որովհետև հիմա գմտածեմ որ օրինակ եթե մենք 20-րդ տարում Լիբանանահայ համայնքին բադումը դվինք, որ Լիբանանահայ համայնքը ընդհանրապես սպիրկի սիրտն էր, սպիրկի մարդ ուժը դրամատրող, մտավորական ավիշ դրամատրող համայնքներն մեկն էր, բայց 21-րդ տարու բադումը չունենք դեր, 21-րդ տարու բադումը, այսինքն 21-րդ տարում ինչպես խոսել կամ ինչպես ներկայացնել Լիբանանայությունը որպես համայն դեռ չունենք այդ բադումը մենք չենք կնարդակավին ենթադրել որ Լիբանանի համայնքը սպիրկի սիրտն է մտավորական մարդ ուժ դրամատրող համայնքն է այս բոլորը 20-րդ տարում մեջ մնացին եւ 21-րդ տարում դարբեր պատճառներով հիմա չի խորանել պատճառները խորացած քիչ որ նաեւ ժառանգությունը բادرազմի թերագդարեր Բادرազմը ինքնին եւ բادرազմի ժառանգության կամ բادرազմի դրամապանության շարունակությունը մեծ գործոններ են, որոնք բացատրեն ինչու այսօր համագարկը ավանդույթներու կամ ավանդական բանացեվումին գարչած կմնա եւ ինչու դժվար է շատ հաճախ համագարկեն դուրս մտածել։ Իշխանացիիր բեկի համագարկեն դուրս կարելի է նախաձեռնություններ ինչպես կպատկերացնես արհեստակցական բառնալ դեմոկրատիա ինչպես գգաբի համագարկեն դուրս արհեստակցական գաղափարներ ինչպես կարելի է կամստել նորեն մեկ չեմ կարծել մեկ մոդել կա այս հարցը լուծելու այսինքն ուսանողությունը եւ արհեստավորները անպայմանորեն գտնան նույն մարմնի մեջ չլալ արհեստակցական գաբերը գարզեմ որ համայնքին մեջ այդքան զարգացած շահակցական գաբեր չեն այսինքն արհեստակցական հարաբերություններու հիման վրա մարմինը ստեղծելը Հոնե ինչքան որ ես տեղյակ եմ, այդքան զարգացած երևույթը չեմ մեր համայնքներս, բայց կարելի է դու շատ մտածել, որ նույն ասենք տասագարկին պատկանող մարդիկ կամ նույն արհեստի մեջ եղող մարդիկ ինչպես կնան իրենց միասնական շահերը բահբանել կամ պաշտպանել։ Այսինքն մենք շատ հաճախ այսինքն գարզես որ կոպի բերելու ձևաչափն է հաճախ խոսվի որ ինչպես կոպի բերեն այս բոլորը Սեբաչապերը մեկը արհեստակցական նույն տեսակի մտածողներու խմբավորումներն են ադեվոր ուսես դրանալ ավելի ճիշտ դելա քիչ մտասագարքային երանգավորում ալմցրել ես ճուզեսի տասագարքային բանը կոդած ամեն որովհետև այսօր գա տասագարքային որոշ թվաց մգա հայկական համայնքին մեջ կամ հայկական համայնքին ներս այսինքն ենթադրել որ բոլորը նույն տասագարքին կպատկանին այդ էլ սխալ է այսինքն անձնական չի հաստանգած մասին խոսելու, բայց հաստատությունական համագարկը երբ որ մենք իմդի ունենանք, այսինքն գա համագարկը, որ դարաշրջանների ընթացքին դարձած է, ցևավորված է, դժվարաշարժ է, ծանրաշարժ է, լավ, հայ համայնքեն ներս, տասագարկային շահերը, դա միասնական շահերը, տասագարկային առումով, ուր Եվ որ ավելի ստեղծենք որակացարցը, որ տասագարկային ինչս է ուզենք հստակ չէ շատ մանավանդ արդի նոր սերունդին համար կամ բայմաչը նոր սերունդին ներգա մտածողներում մեջ շատ տասագարկային բառը հստակ չէ եթե ստեղծնես օրինակ քիչ առաջ որ ասիր դրամատուրգներում մեջ սարեցված գումարները օրինակ կարելի է չէ մտածել որ հայ համայնքեն հիմնական որ շերդներ որ գործընծուց գումարները այսինքն աս տեսակ ավելի ընկերապանական քիչ մնալ պատմապանի ատմոցով տիրելու փորձ ուներ որ գնան հիմա որ անպայմանորեն չի մտածել որ բոլոր հայերը նույն ցեղով վնասվեցան կամ բոլոր հայերը նույն խնդիրները ունին այսինքն անգախ ինչ կհասկանանք մենք ազգային են համայնքային են կամ հայկական են
փորձել հասկանալ, որ ասփարելուն դա ուրիշ ինչեր կան, այսինքն օրագարկեր կան, որ մենք նույնիսկ մեր դեսատաշտի մեջ չենք տեղավորած, որովհետև չենք կրծած հասկանալ կամ նույնիսկ ըմբռնել, որ այսօր 21-րդ դարում կա ընկերություններով, հասարակություններով շատ դարերային միջավայրը, որ նոր շահակցական հարաբերություններ, նոր ընկերային հարաբերություններ գծնի, եւ այս բոլորը Լիբանանի մեջ երևին, այսինքն Լիբանանը աշխարհային անջատված երկիր չէ, դարաշրջանային անջատված երկիր չէ, եւ ինչ որ համաշխարհային, ասենք, առումով դերի կունենա տնտեսական, հասարակական, գենսորորդային իր աստեցություն ունի նաեւ Լիբանանի եւ Լիբանանի հայության վրա, այսինքն այս բոլորը փորձել կետնեն, այսպես ասած, հանել դեսուչան վերածել եւ դեսուչան միջոցով օրագարկ ձևակերպել, հոն է որ մենք զլացած ենք ասկանդարի։ Լավ, վերադառնալով ուտվածի, որպեսզի գարենանք եզրակացության հանքի, մենք սկսանք Լիբանանայի համայնքի հասկացության եւ այդ ավանդը, որ պատերազմեն ժառանգեցին, որքան փոխեց այդ հասկացությունը։ Եվ հիմա ասում եմ խոսակցության ընթացքում տեսանք, որ որքան գարզացած է այդ համագարկը, բայց նաև տեսանք, որ ահագին համագարկեն դուրս միտքեր կան, տեսակետներ կան, մարդիկ կան, երիտասարդներ կան, լավ, եթե համագարկը Լիբանանահայ համագարկը, հասարակային համայնքայնությունը շեշտեն, շարունակ է իր գարզացումը եւ չի գագուղնա, չի փածվի, ուր գերտանկոր։ Գերտանկոր ճշվար է ասել, բայց կան հստակ նախանշաններ, որ ուր գտնա դանել աս բոլորը, որ փոփոխությունները մենք ուզենք կամ չուզենք, կամ գերային փոփոխությունները մենք ուզենք կամ չուզենք, այսօր դերի ունենան։ Այսինքն մեզի կմնա ծևով հասկանալ եւ քայլ վայել այդ փոփոխությունները։ Այսինքն մենք չենք գնա փոփոխություններու թափը գդրել կամ փոփոխություններու թափը գեցնել, որովհետեւ ընկերային կամ տնտեսական ուժեր են, որոնք համայնքային կարողությունները դուրս են եւ համաշխարհային մասշտաբով է որ դերի ունենան։ Մեզի որպես համագարկ, եթե պիտի խոսենք, դմնա հասկանալ ինչպես առավելակույն ձևով ներքաշել ասպոլորը մեր ընդհանուր առօրյայի օրագարկերու կամ առօրյան հուզող օրագարկերու անացերման եւ ձևակերպման մեջ։ Այսինքն հիմնական խնդիրը այսօրն է, որ երբ որ մենք չենք կրծած այս փոփոխություններուն նույնիսկ որոշ բնութագրում տալ, որոշ իմաստ տալ, ինչի մասին է խոսքը, այսինքն համագարկը ավանդականորեն կշարունակի իր ընթացքը։ Արդյոք կշարունակի։ Ես կգարձեմ, որ կշարունակի եւ նախանշանները մեկն էլ այսօր մեր հայկական բաժաններու շատ հաջող ողբալի վիճակը, միություններու մարդու շարունակել հարադեվելը որոշ պետք է տրական երես ունենալ, շարունակությունը գարձացած շարունակությունը ժխտականություն ունի։ Գարձացած շարունակությունը միան վիհը գխորացնե այն փոփոխություններուն, որոնցով շատ հայ երիտասարդներ այսօր հետաքրքրված են, եւ ավանդական մոդեցումները, որոնք այսօր գարձացած ձևով կշարունակվեն։ Գիտեմ, որ շատ դժվար է դերս պատասխանները չունի, բայց կգարձես, որ լուծման բանը իբրև տուն պատմապան, իբրև մտավորական բանը կպատկերացնես սևաչափում, որ կարելի է սկսել, դեղեմը սկսել։ Դեղեմը սկսել ես միշտ երկու բանով պատկերացուցած եմ հարցին պատասխանը։ Առաջինը, եթե շատ ասենք գդրուկ բնութագրումներ դիտան, գա բարձր քաղաքականություն Լիբանանի մեջ, որ ընդրություններ եւ այլն, այսինքն մեր ավանդական հասկացության քաղաքականություն եւ գա ճագերդյալ ցած քաղաքականությունը։ Ես կգարձեմ, որ պետք է սկսի ցած քաղաքականությունը, որովհետեւ ամեն ինչ չէ, որ պիտի առաջնորդե բարձր քաղաքական մագարտակի վրա փոփոխություններով։ Պետք է սկսի ամենացած մագարտակով։ Այսինքն հանրային քաղաքականություն ես ադիմաստով գործած եմ օգտվածի մեջ, որ այսինքն մենք հասկանանք, որ ես տուն մյուսը ինչ ընդհանուր շահեր ունենք, ինչ հագասություններ ունենք, եւ այդ հագասություններով հանդերձ ինչպես կնանք օրագարկ մեջտեղ բերել, որ անպայմանորեն չարընչվի բարձր քաղաքականություն, բայց օրագարկ որ գնա հետաքրքրել
քաղաքաշինական, գենսոլորդային, բնաբավանական, տնտեսական օրագարկեր հետավնդող մարդկանց խումբը։ Այսինքն եւ հոս անպայման օրեն ես չեմ ուզեր շեշտել, որ այս բոլորը պետք է դեղի ունենան ներհայկական գդրվածքով։ Այսինքն շատ ավելի հնարավոր եւ շատ ավելի արդյունավետ կլա, եթե փորձենք համայնքեն դուրս ցանալ, որովհետեւ այս խնդիրները միան մեզի չէ որ գազեր որ արդեն բնական ընթացքը դիլա, քանի որ դեսնենք որ համագարկը գարզված է ճուզեր կողմիլ եւ մյուսը արբեր արորյան ասամամարկային կամ համամտահոգությունները արորյա դերն բիդարդայդվին կամ հավանաբար դուրս ардայդվին ուրիշ գազագերություններու շրջակիցի մեջ եւ սկսի խրամատը լայնալ համագարկին եւ արորյային եւ ասպարական եթե բնորոշենք երիտասարդության միջեւ այո որովհետեւ անցանկամ խոսեցան ասում մասին որ երիտասարդությունը այսօր դարբեր դարադեսակ բազմաթիվ հետաքրքրություններ ունի որ չենք կրնար ցենք խցկել բարոնագիմը մեջ եւ ասել որ քո հետաքրքրությունները շրջակիցը այսքան է միան այսինքն մենք չենք կրնար որոշել այլս ինքը երիտասարդի որոշել ոչ թե միան երիտասարդի ինքը պիտի որոշել որովհետեւ մեր հասարակության մեջ նաեւ շատ փոփոխություններ կան խոսեցանք գրթության մագարտակի բարձրացման ասեն ունենք ավելի գրթված ուսյալ երիտասարդություն եւ բնական է որ ասփոփությունները պիտի ելան այսինքն եւ բնական է որ փախում պիտի ելա այսինքն մենք պետք չէ խորշենք փախում է եւ հագասությունները որովհետեւ մեզի ամենա վախցնող միտքերը փախումի մախտեն որ փախումը լա փախումը ցույց կտա գերսունաղություն ասպարակային ճշտական չէ բառներ փախում եւ լիբանանահայ համայնքը ունի նախատեպը մտքերու փախման մտքերու փախումը բաղ պատերազմի համատեքստի մեջ ինչ արդյունքի հասցուց ուրիշ քննարկում է բայց այսօր ես գամտուն վստահաբար պիտի չասենք որ երկու դարբեր բաներու վերածվենք հագամարտող կողմերու վերածվենք դիալեկտիկի մասին խոսենք որ դոր բամը գծի մարզարես եւ նշույլները կան փախման նշույլները կան ուղղակի պետք է հասկանալ որ ինչպես շատ կողմ մնացի իմացած է որ նշույլները կան բայց թե շատ փոքր այսինքն նույնիսկ ժամանակը արագ կընթանա ժամանակը անոր համար չասի որ մենք ուզենք կամ չուզենք այս փոփոխությունները դեղի ունենան համագարկին կմնա դեսնել եւ հասկանալ ամեն ինչը փորձել վերարժևորում կատարել այլապես ասենք ինչպես ասենք յանքը կշարունակվի շնորհակալ եմ վարակ ես միամ մաղթեմ որ հոդվածը լիբանանայի համայնքի դեսագետ իսլամյալի խորեր հոդվածը աստանի 14 ապրիլի թիվի մեջ միշտ նորեն գարտացվի մուտքը կարևոր չէ ասպարակային ընդհանրակը մուտքը նաև պետք է մղե որ ասած դեսագետներու կուզող ուրիշ սերիկներ եւ փախումը սկսի ծավալը չագերդալ փախումը դեսագետներու արձարծումը ես կմաղթեմ որ ուրիշներ ալարդայդին զանազան շերդերուն ծավաչապերուն ասպոլորի մասին ալարդայդին կոնե որ սկսի դերս մտքերու գենսունաղությունը եւ ավելի առողջ կլա ես մաղթանքով եթե դու բայց հոդվածի գծով սելիկ ունիս ծևով բանի հոդվածին գծով չեմ պայմանացելիք բայց այսօր նույնիսկ մամուլի հասկացությունը փոխված է որ ավանդականորեն մարդիկ եթե հոդվածներ գերգեին մեր լիբանանահայ մամուլին այսօր թիվը նահանջած է գրողներու, հրապարակախոսներու կամ նույնիսկ հոդվածագիրներու եւ մարդիկ ուրիշ ծևերով արտահայտվելու արտակները սկսած են տնտել եւ սկսած են ստեղծել այսինքն ես նույնիսկ չեմ ուզեր գաշխանտել մարդուց որ միան մամուլն է ուր այդ միտքերով փախումը դերը պիտի ունենա ես մամուլի պայման չէ որ լայն իմաստով ավարտական մամուլի մեդիայի հասկացողությամբ եմ որսի մեդիա եւ քաղաքացիական հասարակության հետ սերդաջող որոշ մարմիններ կան այսօր, որ մենք չենք կրծած լիիրավ եւ լիարժեք ներքաշել մեր ընդհանուր խնդիրներում եւ հարցերում մեջ։ Ուսամ առաջին գայձը գուդաստուն բարակ է շնորհակալություն